Թալուս վարչը։ Մամա ջան, Թալուս։ Մեր այսօր ձուկ ա եփելու։ Այսօր ձկան խաշլամա ենք անելու, այսօր մամաս տեսեք ինչ համով բան ա եփելու։ Մինչև էդ մենք եթանք մի հատ Էջմիածին գանք, մամա ջան։ Թալուս ժողովուրդ ջան։ Մի հատ եղանակը ստուգենք։ Մե հրաշք։ Առավոտը մի հատ անձրև եկավ։ Տենց ակամայից շինարարները հազիվ հասցրեցին թռան։ Հիմա ու տևեց մի 3-4 րոպե։ Այսինքն եղանակը արևաշող։ Համ ամպ, համ անձրև, համ արև։ Դե գնացինք մենք Էջմիածին, մի 10 րոպեվա գործ ունենք։ Գնացինք, մամա ջան։